որս անմանետ խաղացիր պրծար հիմել անցար մորես։ Ես ոչ մեկի անվան հետ էլ չեմ խաղում։ Պարզապես տարօրինակ բաներ են կատարվում, ուզում եմ հասկանամ։ Իմեր ինչ կապ ունեցել քո հետ։ Շատ սերտ կապ ունեցել, շատ սերտ կապ։ Խեղդեմ քեզ։ Ասեմ իմանաս, ինքը երբեք գագասի հետ առնչություն չի ունեցել, ուր մնաց երեխա ունենար։ Այդ ձև չի։ Ինչը ձև չի։ Ուզում ես զանգենք իրան։ Ում։ Մամայիդ, աստինեին։ Ես չեմ հասկանում, են տաղութ հետ պայմանավորվել եք, հա։ Ինքը մեռած է, ինքը չկա, ո՞ն զանգես իրան։ Ես կարող եմ քեզ ապացուցել իմ ասածները։ Այդ ո՞նց։ Հենց հիմա կարող ենք Skype-ով զանգել մամայիդ, որ տեսնես ու համոզվես։ Գիտես որտեղ ապրում քո ենթադրյալ մաման։ Միացյալ Նահանգներում։ Չէ, չէ, ես չեմ սիրում ուղղակի խոսել, հարիփաստերով շարժում ենք։ Քեզ ինչ ով մերս, ինչ ես խառնվել իրար, քանի կար հերս հիմա էլ մերս չեմ հասկանում։ Դու գագասի տղան կլինես թե չէ, ես ընդհանուր առմամբ թքածում եմ, բայց որ այդ խոզ հերդ իմ կյանքում մեծ դեր ունեցած կնոջը վերցրել ա ու քեզ մերը դարձրել, այ ես դա պիտի անպայման ճշտեմ։ Հորս վրով բերանը չափավոր բաց։ Եթե աստինեն կարար մեկից երեխա ունենար, դա մենակ ես կարող եմ լինել, ուրիշ ոչ ոք։ Այդ ձև չի։ Ուրեմն զանգենք աստինեին։ Կոգնես, հեռախոսը դարակում։ Ինչ հայտնվել ես, մենակ վրեժ ես լուծում, հարձակվում ես, տանջում բոլորին։ Ասա, ասա, ինչ կան վատանկա կապվոս ես։ Տղես, ինչ կա, ես են եմ ասում։ Ահա, լավ ես անում, ապրեմ ես էլ է, սովորացրեցի քեզ ճիշտ խոսալու։ Դու ինձ շատ բան սովորեցրիր, այ դրա համար եմ ասում, կանգ առ։ Կարծում ես հերիք, հա։ Շատ էր, քիչ չէր, դրա համար եմ ասում, կանգ առ, ջնջի անցյալը ու գնանք առաջ։ Անցյալը ջնջել հնարավոր չի։ Իսկ դու այդ անցյալի վարակույրը փակի։ Հետից կանշում ես քորտում, հա։ Հա, ուզում եմ, որ միասին ապրենք, որ այդ չարությունը թողնենք ու հանգիստ կյանքով ապրենք։ Բայն մի տայս, այն էլ ուզում եմ մետ ապրի։ Վլադը տնից հեռացել է։ Արա, շատ խնդալու է, հենց այդ Վլադիկը չկա, նորից հիշում եմ։ Որից նենգություններս փնտրում։ Աստված չանի, ես նենգություն ես, որ այդքան հեռու չլինեի, ձյաձ նորիկին այդքան չէի ընդունի ու չէի սիրի։ Դիտավորյալ ես անընդհատ նրա գովքը անում։ Քեզ ինչա պետք, ուզում ես իմանաս կգամ թե չէ։ Հա, ու ես մենակ երջանիկ կլինեմ, եթե գաս։ Հա, ովքը մտածում կասեմ։ Կարող ա գաս։ Երկար չեմ մտածում, ես իմ որոշումները արագ եմ կայացնում։ Մեկը ատելությունը չի մարում, անսպարը քո մեջ։ Ահա տվելա վրետ, չես ուզում մորդ տեսնել։ Չէ, դու կսարկում եք գլխիս։
Հասկանում եմ, վախենում ես, նորմալա կարա նման բան լինի, այդ լավա, որ զգուշանում ես։ Լավ, եթե ասում ես Գագասի տղեն չեմ, մեր ես էլ աստինենա, որ այդ քանը գիտես, ասա դե, ով եմ ես, ով եմ այդ դեպքում, ում տղեն եմ։ Իմ։ Հավատացիր, շուտ ես հավատում։ Անջոտի, անջոտի մի զանգի։ Լավ չեմ հասկանում, դու չես ուզում իմանալ հիմա ես ում հետ եմ խոսելու, չես ուզում տեսնել քո ողջ մայրիկին, ոչ թե հանգուցյալ։ Ես կպարսեմ ես ինչ խաղերա։ Ասեմ քեզ, Աստինեն շատ կզարմանա տեսնելով, որ տղա ունի, այն էլ ես տարիքի։ Իմ մերը մահացածա էլի եմ ասում։ Լսի, այդքան բարբաջելու փոխարեն մի հատ զանգ ենք անում հիմա ու վերջ, գնաց։ Զանգի, բայց առանց ինձ։ Հալո։ Ես ինքս էլ պիտի պարզեմ, թե ինչա կատարվել, ես ինքս էլ պիտի պարզեմ, թե ինչա տեղի ունեցել, հասկանամ, ով ում բարեկամնա։ Վլադ, բան ման չկա։ Շուտ արը, ինչ պտի լինի։ Ինչ նա շուտ այդ տղա։ Ա, դու ես գատենի նկատի ունես։ Հա, իսկ դու ինչ նկատի ունեիր։ Գատեն ընտիրա, ես մի չայնեք չայով, ես գատենը արդին կերա, բայց էլ կոպեք չեմ գտել։ Ոչինչ, իսկ դու կրկին ու կրկին փորձիր, հլը տես ինչքան ունես փորձելու։ Լսի, կարող ես սարքում ես գլխից, իրականում ոչ մի բան էլ չես դրել։ Այդ ուրեմն խափում էիր ինձ։ Ինչն էի խափում։ Դե այսինքն թխածս քո դուրը չի գալիս, ու դու այսքան կերար մենակ նրա համար, որ խոստացածս անակնկալը գտնես։ Չհամա չես իր տենց բան ասեցիր։ Վլադ, ախ շատ ընտիր է, կյանքում սենց համով գաթա կերած չկամ։ Խափել էի, ոչ մի բան չկա մեջը։ Սևդ կտամ, հա, աղջի։ Գիտեմ, գիտեմ, սպասի։ Ուզում ես ուրիշ ձև ֆրցնես, որ դաժան չպատժեմ ստիդ համար։ Բա ունեմ հարցնելու։ Հարցրու։ Ինչի չես գնում Ադամչային ֆրցնես։ Եթե ուզենամ, այսօր էլ կարամ գնամ երեխո ֆրցնեմ։ Հա, բա ինչի ես ցկցկում։ Դե սպասում Կարմենը հանգստանա իրականում, չնայած որ խորենը հայտնվելը, կարծում եմ արդեն հանգստացած կլինի։ Բա օրտանացիները չտան։ Ո՞վ պտի չտա։ Ալիկը, անգինը, թե նարկաման Արամիկը, կվերցնեմ ու թքած ունեմ դրանց վրա։ Մեզ կապես բան չկար մեջը։ Լուրջ։ Հա, լուրջ։ Այնքան նվազեի, որ որոշել էիր քաշս ավելացնեիր։ Չէ, հա, այդ տղան մյատ քեզն է, բա դու նվազ տղա ես։ Կայֆես բռնում վրաս։ Առհասարակ։ Չէ, առհասարակ չէ, մենակ ես պահին, կաթայի պահով մենակ։ Հիմա պետք է մաքսիմում խոսքերդ և մեղքերդ քավելու համար ինձ պատճես։ Հա, իսկ որ մենակ այսպես գրկեմ։ Լավ, ինձ էլ կլինի։ Հա, լավա։ Ոչինչ, ներում ես, կմարսես։ Չէ։ Իսկ վատներ։ Չէ։ Լավներ։ Ընտիր։ Հա, դե լավ, տեսա ես էլ քեզ հետ կուտեմ։ Լավ։ Հա, շատ լավ։ Դրանք ձեր տված անալիզների պատասխաններն են։ Հա, ես էլ հասկացա, բայց արդյունքները չեմ կարողանում հասկանալ։ Արդյունքները ձեզ չեն գոհացնի։
դուք չեք կարող դանոր հանդիսանալ։ Ինչու՞։ Որովհետև անհամատեղելի եք։ Էլի լավը, փառք Աստծո, որ խոստովանեցիր։ Թե չէ ես մտածում եմ, ես եմ սավսեմ գժվել, մենակ իմ աչքին այդ չանչուր կան ահավոր արարած երևում։ Խորամանկ աղջիկ դուրս եկավ, ինչ խոսք։ Բայց մեր թոռանն է սպասում, ու մենք մեր քայլերի մեջ մի քիչ զուսպ լինենք։ Դու դրան իր տեղը պիտի ցույց տայիր։ Ցույց տվեցի։ Եթե ցույց տված լինեիր, մենակ չէիր վերադառնա, Արամիկը հետդ կլիներ։ Ինչ ա մտքինդ։ Եթե աղջկան դες թողնենք աղի, Արամիկին էլ բերենք նստեցնենք մեր կողքը։ Այո, որովհետև նա մեր որդուց չի հղի։ Անհարմար անգին, մյուս անգամ չկրկնես այդ բանը։ Ալիկ, իմ ինտուիցիան ինձ չի խափում, նա մեր երեխեն չի, նա մեր թոռանը չի սպասում։ Անգին, ինձ հետ խնդիր կունենաս, եթե մի անգամ ևս այս հարցը բարձրացնես։ Ես ժամանակ չունեի Արամիկին սպասելու, բայց խոսելու եմ հետը։ Ասել եմ, այդ ընկերուհի կնիկա ինչա, առ Բերտուն։ Իմ խոսքի վրա ես այդպես անցնում։ Իսկ դու պատկերացնում ես ինչ կլինի, եթե մի երկու լրագրող բացահայտեն մեր ընտանեկան վիճակը։ Երեք երեխուս երկուսին դուրս ենք շպրտել, իսկ են մյուսն էլ… Ամուսնացելա չգիտեմ ոնց, ավելի շուտ անուն է հանել, որ ամուսնացելա։ Ու ինձ ողջ-ողջ կթաղեն, կասնեն հելի միատ գնա ընտանիքիդ կարգի բեր, հետո նոր արի ու ազգի վիճակը բարելավի։ Իսկ ինչ կգրեն, երբ իմանան, որ որդուդ կինը հղի վիճակով առանց հարսանիքի մտելա տուն։ Ոչ մեկ դա չի իմանա, եթե իհարկե դու բերանդ չբացես։ Կբերենք տուն, ոնց որ կարգնա, ամեն ինչ կանենք։ Ես չեմ ուզում, որ իմ տղեն ինձանից հեռու ապրի, ոչ մեկ ոչինչ չի իմանա։ Ես իմ խոսքն ասեցի, ես դրան մեր տանը չեմ ուզում տեսնել, վերջ։ Իսկ ես ասում եմ, որ դու նրան կընդունես, եթե չես ուզում ինձ խնդիրների մեջ գցես։ Ալիկ, եթե նա ոտք դրեց մեր տուն, ես էլ կգնամ Կարմենիս կգտնեմ ու կբերեմ մեր տուն։ Դու ջան դամա, բեր, եթե մտքով տանցելա, բեր, մեր ընտանիքի ես տապուր վիճակը կկարգավորես։ Վայ, դու ամեն ինչի պատրաստ ես, մենակ թե դրան մեր տուն բերես։ Հետ ինչի չես ասում Արամիկին ու թոռանդ, հետ ինչ մենակ նայա աչքի տերևում։ Որովհետև ես նրանից զզվում եմ, ատում եմ։ Հետ որ չէ իր ասում, կարծում է իր կարողը չի մանայի։ Ով այլ է բարի մարդը, որ քո խնդրի մասին քեզ ասելա։ Հելովում եմ հարազատ։ Չնայց ասեղ ես հարցնում, եթե պարզիս պարզ գիտես ովա։ Այ Ալիկ, աղբերը մնում է աղբեր։ Բայց դու միան հանգստացի, դու մտածել բան չունես։ Ես չեմ էլ մտածում։ Կգտնենք այդ դոնարին։ Որ չգտնեք էլ, արխային եմ։ Ես անհանգիստ եմ, ես դարդ եմ անում, ես մտածում եմ, ես տեղս չեմ գտնում, լև։ Այ, դրա համար արժի եմ մեռնել։ Հասնում ես էլ ինձ, արժի մեռնելը որնա։ Սաղ աշխարին կնեղացնեմ, քեզնից բացի։ Ինչ արիր խոսացիր այդ Գագասի տղու հետ։ Գագասի տղեն չի։ Ում տղենը, քո։ Դե ասա, խոսա իմանամ, որ ես էլ իմ անելիքն իմանամ։ Ինչ պիտի անես։ Եթե ինքը քո հետ կապ չունի, ինքը չպիտի ապրի։
Առանց իմ դաբրոյի ոչ մի բան չանես։ Դե դու քո դաբրոն։ Լև։ Լև։ Լավ ճես, Լև։ Լև։ Երբ զանգեցիր, արդեն դուրս էի գալիս։ Ո՞ գործերի շեմ գցում։ Չէ։ Առաջացիր, նստիր։ Իսկ տենանք ինչ կա։ Մի տեսակ անհանգիստ ես աչքիս։ Հա, կա տենց բան։ Ինչ որ բանով կարող եմ օգնել։ Ճիշտ ասած, հենց դրա համար էլ եկել եմ ծիածվալը։ Ստիպեցիր լարվեմ։ Իմ շուրջ ինչ-որ վատ խոսակցություններ են պատտվում։ Ինչ խոսակցություններ։ Դուք իմ հորընկերն եք, չէ՞ եղել։ Դե կարելի է եւ այդպես ասել։ Իսկ երբանից է քորոս ճանաչել։ Նա շատ վաղուցվանեց։ Ինչքան վաղուցվանեց։ Այնքան, որ ես արդեն ծնվել էի, արդեն կայ թե դրանից առաջ։ Դրանից առաջ։ Ուրեմն հաստատ կիմանաք, ես գագասի տղեն եմ, թե չէ։ Պապա, այդ լավ կոտրել ես, որ հրավիր հումա իրա տուն ապրելու։ Լսի, ես ոչ պիտի չեմ կոտրում, ապրում եմ նենց ոնց ուզում եմ, ու թքած ունեմ բոլորի բանձիկների վրա։ Պարզա, իմացել ա, որ չես գնա, դրա համար կանչել ա, թե չէ, չել կանչ։ Իսկ հետո ասես, որ չեմ գնալու։ Գնալու ես, ապրես Ադամի, Ադանեի, Մարթայի, էլ չեմ խոսում Վլադի հետ։ Կլինենք մի հատ մեծ ընտանիք, պրիվետ։ Պրիվետ։ Չեմ հավատում, որ կգնաս։ Կարո՞ղ ասաս։ Ես գամ քեզ հետ Ադամենց տուն ապրել։ Պիտի որ խանամություն չանես։ Երդ տանը առաջ չէ անգամ չես ապրում։ Արշանոր, պիտի որ խամություն չանեմ, բայց ես որպես ինչ կամ։ Որպես իմ հյուր, հաջուտ իմ էս կստում։ Դու տեսք ես թողնում են, որ մնաս, որ մի հատ էլ ինձ հյուր ես տամ։ Ինձ հրավիրել են, ես էլ ես հետս եմ տամ։ Բանոս, երբ են գնում։ Ինձ ուղակի դուրս կշպրտեն, ես գործ չունեմ։ Բայց ես ինչի համար եմ, ես կթողնեմ, որ քեզ դուրս շպրտեն։ Շատ անես քեզ էլ, ինձ հետ դուրս կշպրտեն։ Արի փորձենք։ Գնում ես։ Ինչի չես գալի։ Իհարկե գալիս եմ, ես ոնց կարող եմ իմ ձեռքից բաց թողնել ձեր ընտանիքի գժված տեսնելու հնարավորությունը, խորեմ։ Իսկ երբ ենք այսօր։ Կարամ Ադամչոյիս էլ վերցնեմ։ Չէ, ինձ որ կենաստերը գնալով կաղցրանում են։ Հա, բայց ինչ ա եղել, ձեր երեխենը պիտի որ դեմ չլինեն պապիկն ու հայրիկը։ Բայց ես եմ դեմ։ Ինչի՞։ Մանկապարտեզ չի։ Գալիս ես մենակով, արի, չէ ես կգնամ։ Իսկ ինձ ում ես թողնում։ Երեխուտ հետ։ Գալիս եմ։ Ես շատ եմ ուզում կրկին հետ ընտանիք մտնեմ։ Իսկ երեխուս հետո իրանք են պահանջելու։ Հասկացա՞ր։ Հասկացա, հասկացա։ Եզակի ֆրուկտ ես։ Քո նմանը չեմ տեսել։ Չես էլ տեսնի։
երեխուն վերցրու կյանքս։ Արի, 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 արի։ Ես էլ մեկինը։ Ով ալյա։ Ոչ իս այդ ուտի։ Ույ։ Ուոնց տվին։ Նորմալ։ Դե ինչի պիտի չտային։ Կարում ենակ անգիններ, իսկ մնացածի համեմատ պետք ընգախել կա աշխուտումը, ինչ ադեկվատ է։ Ինչ լավա։ Նա ոչ է։ Այդ համատում ես կարոտել է ինչ, հա։ Դե մեծ հաշվով է սերեխին մենակ մեզ ա պետք։ Մերը խորենին արելա նստել այդ ամպարոն։ Տնեցիք էլ իրաձերն են կրակնգած, մնաց երեխում։ Արի չշարունակ ենք, հայր անց թեման։ Դե ես չեմ էլ կասկացում, որ դու երեխում լավ կպահես։ Ախեր ես պուտուլ ինձ են կան հարազատա դարձել, ջոն։ Ուղղակի Կարմենի վրա եմ զարմանում, թե ոնց հա կարողանում իրա երեխու հանդեպ այսքան սառն ու անտարբեր լինի։ Ախեր ես հոմովի հանդեպ ոնց կարելի ա սառը լինել, ոնց կարելի ա սրան մենակ թողնել։ Գնա։ Ինչ։ Գնա։ Գնա, հա։ Դե որովհետև նա մայր չէ։ Պապա։ Տեսնում ես ինչ նստել ա պապա, հա պապա։ Պապա ասա։ Պապա։ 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 Ուրեմն ուզում եմ իմ ամբողջ բիզնեսները, այդ թվում ես հիվանդանոցը, գրել իմ տղերքի անունով։ Ուզում եմ ամեն ինչ հավասար մասի բաժանել։ Ես անգամ ուզում եմ արդար վարվել։ Ամեն ինչ հավասար կիսում ենք, որ իմ տղերքից ոչ ոք չնեղանա։ Բայց ոչ մի բայց չեմ ուզում լսել։ Անում ենք նենց, ոնց որ ես եմ որոշել։ Իմ անունից ամեն ինչ անում եք, գրում եք տղերքիս անունով, պարզա։ Դու ոչ մի բան մի խառնովի, ես ախպորս մասին ոգ կտանըմ։ Կաղախբերնա ինյը լերնա։ Բայց դու մորանում ես ով ես դու ու ով եմ ես։ Իսկ ով ես դու։ Ես անսահմանափակ հնարավորությունների տեր մեկը։ Էդ ում ով ես դարը այդ անսահմանափակ հնարավորությունների տեր մեկը։ Լևով, չէ։ Ես էլ կարամ լևի անվանտակ դառնամ այդ քո ասած անսահմանափակ հնարավորությունների տեր մեկը։ Լեզվիտ ես տալիս, լսի։ Հեչ ճիշտ ժամնա չես գտել ինձ կատաղացնելու։ Իսկ ես ոչ էլ մտադիր եմ քեզ կատաղացնելու։ Հիմա իմ ուշք ու միտքի հոր փրկությունն ա։ Բայց դու չես կարա որևէ բան անես հոր փրկության համար։ Կարող եմ ու կանեմ։ Ո՞նց։ Օրինակ դու ի՞նչ ես անելու նրա փրկության համար։ Ես աշխարհի ցանկացած ծայրից դոնոր եմ գտնելու ու բերեմ։ Իսկ ես չեմ պատրաստվում աշխարհի ծերը հասնել։ Ես ինձնից եմ սկսել։ Բայց ափսոս չբռնեց ես անտերը։ Ինչ սրտաճամլիկ էր։ Ես չեմ ասում, որ դու հուզվես։ Ես չեմ էլ հուզվում, ես այդքան բարակ սիրտ չունեմ, որ վրաս հուզվեմ։ Ուղղակի ասում եմ, որ հասկանաս, իմանաս, որ ձեռքերս պարապ չեմ նստել։ Տղա ջան, դու շատ ես ուզում փրկես ուրդ, բայց ջահել ես։ Չգիտես որտեղից սկսես, որ չսխալվես։ Դրա համար մի քիչ յանք հաշվի, մինչև ես անելիքս կանեմ։ Լավ։ Ես կոպես պրինցիպների հետևից չեմ ընկնում։ Իմ համար կարևորը հորս փրկությունն է, ու եթե դու կարող ես փրկել, ուրեմն փրկի, ես դեմ չեմ։ Կարծես թե սկսում ենք հասկանալ իրար։ Գնամ տերան բժիշկներին ինչ են ասում։ Ոչ մի տեղ էլ մի գնա։ Բժիշկները հիմա ոչ մի բան չեն կարա ասել, արդեն։ Հիմա մենք պիտի գործենք։ Մեկ էլ մի բան եմ խնդրում, ինձ կոնտրոլ չանես։ Ես էդ չեմ սիրում։ Այդ քո մեզ-մեզ խոսալով անպայման նենց պտի անես, որ քեզ չհարգեմ, հա։ Մեզ հաշվով ինձ մեկա։
Կլարա, ես ինչ ես տեսնում? Նու, իկակ եթիբե? Մայ սապկա չունենամ կեզ, հա? Ճանաչեցիր, պաստորը? Եթե որ մի կտոր սապոն ես կսել բերեք, պողժությունից հելար, էրին իմ պողժն ես էլի։ Խնդրում եմ չվիրավորն ես։ Ինտեր նուրծապտիկ ունես։ Լավ, դու ես որ ստեղ լավ զգա, ես մինչև հետ գամ։ Քեզ նշանակում եմ այս իմ թագավորության թագուհին ես որ։ Ե դու ես գտնում որ ինձ էլ ես բոմժանոցի թագուհին ես նշանակում։ Գնում եմ աղջիկ ուզելու։ Ե դու որ խելառնա քեզ աղջիկ տալու։ Որ հերն էլ չտա, աղջիկը 100% իրա ոտով հետս կգա։ Այ բոմժ, այդ առանց ինձ խնամախոս ես գնում։ Քեզ որ տանեմ ընդհանրապես աղջիկ չեն տա։ Դալե ինձ միատ էլ մահարիչ պրի անես, որ հետդ գամ։ Հել ասնա դու իմ լայեղին ես։ Լավ միատ խորդ ուրել կլարա, ինչ անեմ, ծաղիկ բան վերցնեմ հետս, թե ոսկեղեն իրանց, որ տանում եմ արդեն լրիվ հերիքա։ Ես ինչ կղղիցըտ մեծ գործեր ես պրնել այդ տղա։ Նանք ես աղջիկ կտամ, որ դու էլ հելել ակտվել գնում ես ուզելու։ Ոհ, ինձնից լավին պտի գտնեն իրանց աղջկա համար։ Այդ տղա։ Քեզնից բաթը չկա, բրծ միակն ես դու, որ ման գանել ուզենան գտնեն, քեզնից բաթը չեն գտնի, դու մենակ ես ենդիսպինը էկսիպլյար։ Դու իմ մասին դեռ կլսես։ Երբ Հարուստ ձյաձյայի պես են դառնալուց հետո։ Այդ Հարուստ ձյաձյայի աղջիկը սիրա հարվել է ինձ։ Այդ տղա, կարաս ընեցանես, որ ուշ կզգնացի ծաղին։ Եթե այդ աղջկա սիրտն ինձ կպած չլներ, հիմա իր հոր մարդիկ խորոված էին արել ինձ, սկսել էին ըստ փողոցային շների դեմը։ Կարող է լանեն մի վրազի։ Չէ, երկու օր ժամանակ էին տվել ինձ, որ անելու լինեին, արդեն պետք է արած բրծած լինեին։ Բայց գիտես, չէ, կարող է գնաս ու էլ հետ չգաս։ Որի տան։ Դու դուխով մերի, ես մորպես քո այս օբյեկտի տերություն կանեմ։ Այ որ իմանամ որտեղ են թաղելու, չէ՞, անտա թարծակն եմ կբերեմ։ Իմ էշ խելքն ասա, որ քեզ պատմեցի ուր եմ գնում։ Արա, այ օնֆայն, որ գնում ես ծաղին վերցրու հետը, առան ծաղին կյովա գնում աղջիկ ուզելու։ Գնում եմ շուտ գա։ Կնգաս հետ։ Կլուխը թավ է, բոմժանտեր։ Ծաղիկն է։ Գնում ենք մեր տուն։ Լավ, բայց անպայման խանութ մտնենք, հա, որ նվերներ վերցնենք։ Իսկ սրտով ես մեր տուն գալիս։ Սա ինչ հարց էր, ինչ ա նշանակում սրտով ես մեր տուն գալիս։ Իսկ երբ որ մենք մեր երեխում ունենանք, կշարունակ ես սիրելի մեր երեխում էլի։ Ե Ես ինչ հետաքրքիր հարցերի շարան է սկսել, Վլադ։ Իսկ ինչի պիտի չսիրեմ, որ… Որովհետև եթե չսիրես, նորմալ կլինի։ Բայց ինձ համար նորմալ չի։ Եթե մարդ մեկին սիրում է, չի կարա հանկարծ ու սկսի չսիրել։ Դե չես հավատում, որ ես քո երեխուն սիրում եմ։ Ես չեմ հավատում, որ կարա քո պես բարի մարդիկ լինեն։ Իսկ ես բարի չեմ, սովորական մարդ եմ, ոնց որ բոլորը, Վլադ։ Ուրեմն կյանքից բան չես հասկանում, եթե ձևս խոսում։ Այ ես քեզնից հիմա բան չեմ հասկանում, ինչի համար են ես հարցերդ։ Իրականում էսօր ամեն մեկ իրա շահն ա հետապնդում, իրա մասին ա մտածում, ամուսնու երեխու մասին ոչ ոք նես չի մտածում, ոնց որ որ դու։ Չգիտեմ ճիշտ ասած ինչ ասեմ, իրոք չգիտեմ ինչ ասեմ։ Ես սիրում եմ քո երեխուն, ավել բան չունեմ ասելու։ Իսկ ես քեզ եմ սիրում, ու շատ, չես էլ պատկերացնի ինչքան։ Ձեր տուն կգան խնամախոսքեր, հերս մերս, աղբերս ու ես, սաղ դորն ու պատերն այս ու հետ, քոն դալիներ ու բարով բայել ես։ Հե՜ն։ Որ չո՞ն։
Ինչ խավար այստեղ։ Ինչա։ Բարև ձեզ, մայրիկ։ Բայ։ Այդքա, այդ բեղ մուրուկը դու թրաշես ու հայլու առաջ կանգնես կտեսես, որ քեզ դիջայել եմ, դու ինձ մայրիկ ո՞նց ես ասում։ Ես ձեզ մայրիկ եմ ասում, զուտ նրա համար, որ դուք իմ ապագա կնոջ մայրիկն եք։ Ինչի՞, ինչ։ Ահ, երևի տեղը չբերեցիք, հա։ Որտեղից տեղը բերեք։ Էապես փոխվել եմ, թե տեսքով եւ թե հոգով։ Լսի տղա ջան, դու կարող ես շփոթել ես հասեն ուրիշ տեղ ես եկել։ Ոչ, ես շատ լավ հիշում եմ, սա Կարմենից տունն է, ձեզ էլ հիշում եմ, իր մայրիկն եք։ Ա դու պարզապես ինչ չեք հիշում, հա։ Էս էլ ձեր զարդերը, հիշեցիք։ Զարդերս այն որ գողացել էինք ձեր տանից։ Հետ դու ես, հա։ Դու ես, հա, այ գող բոմշ։ Ես սրանք վերադարձնում եմ հույս ունենալով, որ կարժանանամ ձեր ներմանն ու վերջապես թույլ կտակ խնդրել ձեր աղջկա ձեռքը։ Խուլիգան հանցագործ։ Ես խնդրում եմ ինձ չվիրավորել, չէ՞ որ ես վերջապես փոխվել եմ, դարձել եմ կարգին տղա, իսկ ձեզ համար ձեզ արժանի փեսա։ Դու ինձ ի՞նչ փեսա այդ տղա, ի՞նչ փեսա, անսնուտ փիչխա։ Ես եկել եմ ձեր աղջկա ձեռքը խնդրեմ։ Եվ այս ծաղիկներն էլ ձեզ, Զոքանչ ջան։ Այս ծաղիկները կտանես արծիսի Սերիմին կտանես, խաղեմ գլուխդ, խաղեմ գլուխդ։ Ոյ մամա ջան, մայ սրանք ինձ գերեզմանն են ուղարկելու, ես ինչ բանա։ Այ։ Այ ինչ ուրախ եմ, որ եկել եք, մենակ չասեք, որ գնալու եք։ Շնորհավոր Նարտոլիտ։ Մերսի շատ, ձերն էլ։ Ճիշտ ասած, մեզ մոտ այս տարի մի քիչ տխուր նոր տարի էր, դուք որ եկաք, նոր տարվա շունչ բերեցիք։ Մարտա, երեխուն կպահես։ Հա, իհարկե, ես բերու բարձով ինչի եք եկել։ Վայ, ես ուրա մեր գեղեցկուհին։ Մեր գեղեցկուհին քնածա։ Օ, Ադամչոն իրան նվերներ ա բերել։ Հա, ես այնքան եմ կարոտել Ադամչոյին, այնքան եմ կարոտել։ Լավ, դու էլ Վերջը Ադանեից լավ մայր չես գտնում, հա՞, ոնց հասկանում եմ քո երեխայի համար։ Ադանեն իմ կինն է, ու բնականաբար իմ երեխաների մայրը մենակ ինքը կարա լինի։ Հա, լավ, ինչի՞ քան չոր։ Լսի, սա տանն էլ է, այդքան չոր։ Դե դիմանում ենք մի կերպ։ Ես հյուրեր ունենք։ Հա, եթե դեմ չես։ Ուրախ եմ, որ եկել ես ու ոչ մենակ։ Այս բարև պապիկ։ Շնորհավորս որ եկար։ Ապրես։ Ասում եմ, վերջապես կարող ենք նստել սեղանի շուրջ ու նոր տարի անենք, չէ Ադամ։ Պապիկի տղա, գալի տեսնը։ Ու ոնց ես, Տորնիկ։ Լավ ես։ Դե ես գնամ սեղան գցեմ, Ադան եք օգնես, չէ՞ ինձ։ Հա, իհարկե։ Դե մինչև դուք սեղանի հարցերը լուծեք, ես ու Վլադը մի քիչ խոսենք։ Գնանք։ Չէի ցանկանա, որ ես հարցով ինձ մոտ գայիր։ Ձեր վիճակից արդեն հասկանալի է, որ ճիշտ եմ եկել, դու կարաք ինձ օգնեք։ Կարամ։ Ես մենակ շնորհակալ կլինեմ։ Բայց ես ինձ չեմ ների։ Չեք ների։ Ինչի համար։ Ես անարդար կվարվեմ Գագասի հանդեպ։ Ես սկսում եմ ձեր խոսքերից ենթադրություններ անել, ինչինչ արդեն ցավ է պատճառում։ Գագասի իր հետ գաղտնիքը գերեզման տարավ։ Ես ինչ իրավունք ունեմ դա բացահայտելու։ Ձեզ ֆոլով ճիշտ է։ Հիմա հերս չկա, բայց ես կամ ուզում եմ իմանալ ճշմարտությունը։ Ու անկախ այդ ճշմարտությունից ես իմ վերաբերմունքը իմ հոր հանդեպ չեմ փոխի։ Հաբրես, հանգստացրեցիր։ Խնդրում եմ, մի ձգեք, ասեք ինչ կա, քանի ես պատրաստ եմ լսել այդ ճշմարտությունը։
Գագասը քո հայրը չի։ Եթե գիտեք, որ Գագասի տղեն չեմ, ուրեմն կիմանաք նաև, ով է իմ իսկական հերը։ Ու ես ոնց եմ դառը Գագասի տղեն։ Լևնա քո հայրը։ Քո կենսաբանական հայրը Լևնա։ Ինչ։